Սիրելի բարեկամներ, սիրելի լրագրողներ, նախ լրագրողներից եմ շնորհակալ, որ այս կարևոր տոնը այսպիսի շատ լրագրողներով ենք նշում եւ լուսաբանում։ Իրավամբ շատ կարևոր օր է մեզ համար, որովհետեւ նշում ենք մաեստրոյի 100-ամյակը։ 23-24-ը ընդհանրապես այնպես է համընկել, որ մեր երեք մեծերի, Փարաջանովի, Արամ Խաչատուրյանի եւ Ազնավուրի հոբելյաններն են, մարդիկ, ումով մենք եւ հայ ժողովուրդը ամբողջ աշխարհին ներկայանում է եւ ճանաչելի է լինում, եւ սրանք մարդիկ են, ով ում անունը հնչելիս նրանք անմիջապես ասոցացվում են Հայաստանի եւ հայ ժողովրդի հետ։ Այսօր Փարաջանովի ծննդյան օրն է, բայց մեր միջոցառումները, որոնք հաստատվել են կառավարական հանձնաժողովի կողմից, լինել են ամբողջ տարվա ընթացքում, մենք մի շարք մեծ միջոցառումներ ունենք տարվա ընթացքում, նաև ուզում եմ ասել, որ հաստատել ենք ավելի քան 30 ծրագիր այս միջոցառումների շրջանակում, եւ պետք է նշեմ, որ մենք հոբելյան նշելու ենք ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, ոչ միայն Երևան քաղաքում, այլ նաև մեր մարզերում, արտասահմանում, մասնավորապես Վրաստանում եւ Ֆրանսիայում արդեն ունենք նախանշված ծրագրեր։ Շնորհավորում եմ նաև այս արցանի բացման կապակցությամբ, արցանը տեղ կգտնի Գինոյի տան շենքի դիմաց։ Մենք նաև փորձել ենք տարբեր մեր մեծերի ծրագրերը միավորել, որովհետև նրանք նաև որոշակի եզրերով միանում են միմյանց, և դրանով էլ ավելի հանրահռչակել նրանց մշակույթը։ Նորից ուզում եմ շնորհավորել բոլորիս այս առիթով և հոբելյանների բարի տարի մաղթել բոլորի շնորհակալություն։